Քուանշ պարոն գլխավոր դատախազ։ Քուանշ պարոն գլխավոր դատախազին Նիկոլ Փաշինյանն այսպես վերնագրեց իր ելույթը ու անցավ հանրային մեծ հնչեղություն ստացած 4 քրեական գործերին։ Ինչպես ինքը նշեց, 4 բլոկով էլ քուանշեց դատախազին։ Ընդդիմադիր падգամավորը նաև մեջբերեց օրեր առաջ Արթուր Դավթյանի հայտարարությունը, թե դատական համակարգում կոռուպցիոն ռիսկերը զրոյացված են։ Պատասխանեց կրկին թղթախաղի լեզվով։ Այստեղ պետք է ասեմ Քարփինջը կապուտ։ Սկզբում նախկին դատախազ արձագանքեց, հարուցված քրեական գործերի կեսը իր պաշտոնավարման ընթացքում են եղել։ Մեջբերելով նախագահ Սարգսյանի ելույթը ասաց, որ դատախազը պետք է ստանձնի իրավապաշտպանի դերը, չընկալվի որպես պատժիչ։ Շարունակեց, սահմանադրության օրենքի գերակայությունից անցում է կատարվել իրավունքի գերակայությունը։ Ցանկացած ամբաստանյալ մեղադրյալ դատախազի կողմից գործի հսկողության օրինականության երաշխավորման տեսակետից այնքան վստահություն պետք է ունենա, որ անգամ փաստաբանի կարիք չունենա։ Նախագահան իր ելույթում ցույց տվեց քաղաքական կամքի այն դրսևորումը, որի փաստացի իրականացումը դատախազության կողմից եւ իրավապահ համակարգի կողմից այս դահլիճից հնչեցրած։ Հասարակության մեջ արկա մտահոգությունների 99%-ը լուծողը առնվազն։ Ամբիոնին մոտեցավ գլխավոր դատախազը։ Նա падգամավորների բոլոր հարցերը պատրաստ է քննարկել աշխատանքային ձևաչափով։ Եվս մեկ անգամ մանրամասն անդրադարձավ Արթուր Սարգսյանի կալանավորմանը, շեշտեց հացբերողի մահվան շահարկումը կոռեկտ չէ։ Արթուր Դավթյանը անընդունելի համարեց իրեն ուղված բարձրագույն պահանջը՝ հանցագործ պաշտոնյային հայտնաբերելու ու խիստ պատժելու լրագրողի գործունեությունը խոչընդոտողին պատժելու վերաբերյալ։ Դա իր պարտքն է։ Ոչ ոք ինձանից չպահանջեց քննարկման առարկա հաշվետու ժամանակահատվածում մեր երկրի համար բացառիկ հանցանք կատարած, շուրջ 15 օր երկրի անդորը խաթարած կազմակերպված զինված խմբի անդամների արդարացի պատիժն ապահովել։ Հերթը կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախորդ տարվա հաշվետվությանը հասավ։ Տիգրան Մուկուչյանը հազվադեպ է առողջ քննադատություն լսում։ Որն է վարչական ռեսուրսի չարաշահումը, բնության մեջ նման երևույթ կա, հետաքրքրվեց ընդդիմադիր падգամավորը։ Վարչական ռեսուրսի չարաշահումը կատվին է նման, որ ոնց շպրտում ես, էլի ոտերի վրա կանգնում ես։ Կամ էլ ձեր հայտարարությունից ես խոսքերից ընդհանրապես հիշեցի սովետական միության մեծ շատ հայտնի բան ասացված, երբ որ Սովետական միության կառավարությունը պաշտոնապես հայտարարել էր, որ սովետական միությունում սեքս չկա։ Բնականաբար կան երևույթը, որովհետև դրանով պայմանավորված ընտրական օրենսգիրքն էլ ունի կանոնակարգում եւ այնտեղ սահմանված է, թե որը կարող է համարվել վարչական ռեսուրսի չարաշահում։ Տիգրան Մուկուչյանին տրվող հարցերը դուրս են նրա լիազորություններից։ ԿՀ նախագահին օգնության հասավ Գևոր Կոստանյանը, եթե հարցերը գլխավոր դատախազին ուղղվեին, ավելի սպառիչ պատասխաններ կհնչեին։ Եթե Մուկուչյան Տիգրանը աղբանոցից քթած փաստաթղթերի հիման վրա իրավական ընթացակարգերը տաներ այնպես, որ ընտրական գործընթացի մյուս մասնակցի իրավունքները խախտեր, ես ինքս էլ իրան դատի կտայի, անկեղծ եմ ասում։ Պատգամավորները հատկապես բարձրաձայնեցին ընտրախախտումների ընտրական գործընթացի հանդեպ հասարակության անվստահության մասին։ Էդուարդ Շարմազանովը զարմացավ, ինչու են ելք ու ծառուկյան խմբակցությունները հիմա խոսում, այլ ոչ ապրիլից հետո։ Դիմացինի վրա ցեղ շպրտելով սեփական քաղաքական կշիռը չի ավելանում, եզրափակեց Շարմազանովը։ Վերջում հաշվետվությամբ հանդես եկավ մարդու իրավունքների պաշտպանը։ Իզաբելա Հովանիսյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։